ժողովերի հիմնական թողարկումն է տաղավարում աշխատումը Քրիստինես Քեսյանը բարի երեկո։ Կառավարությունը հաճոցում է Ռայնիսի թիվ 1 հասցեին պայթյունի հետևանքով բնակարաններից զրկված քաղաքացիներին։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահի պաշտոնակատարը հայտնել է, որ հաճոցումը արվել է շուկայական արժեքին համապատասխան։ Ընդհանուր առմամբ քննի լուծման համար հատկացվել է 182 միլիոն դրամ։ Առողջապահության փոխնախարարն էլ խոսել է վերջին օրերին կորոնավիրուսի աճող թվերի մասին։ Գործադիրի նիստի մանրամասները տեսանյութում։ Վերջին շրջանում կորոնավիրուսի օրական մոտ 200-ից ցածր դեպքեր են արձանագրվել, բացառությամբ այս 2 օրերի, երբ թիվը մոտ է 300-ի։ Միտումն անհանգստացնող է, ասում է գործադիրի ղեկավարը։ Առողջապահության նախարարի տեղակալ Անահիտ Ավանեսյանն ասում է, միտումը պայմանավորված է նաև միջդպրոցական պատրաստությունների հետ։ Դեպքերի թիվը մեծ է, բայց մենք նաև նկատում ենք թեստավորման մեջ տոկոսային աճ նաև, այսօր մոտ 7% է կազմում, ինչը մեզ համար մտահոգիչ է։ Ոստիկանությունը, պարոն Ղազարյան, ոչ մի ոստիկան դիմակ չկրող ոչ մի քաղաքացու մոտով անտարբեր չպետք է անցնի։ Կառավարությունը հատուցեց Ռայնիսի թիվ 1 շենքի փլուզման հետևանքով ամբողջությամբ փլված մուտքի բնակիչներին։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահի պարտականությունները կատարող Արմեն Ղուլարյանն ասում է, նրանց խնդիրը լուծելու համար կառավարությունը որոշել է բնակարանների գնման վկայագիր տալ։ Պետությունը հատուցելու է շուկայական արժեքով 1 քառակուսու դիմաց 330 000 դրամ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանն է հատկացում շուրջ 182 միլիոն դրամ և նախարարությանն է վերապահում վկայագրերի տրամադրման գործընթացի իրականացումը։ Աջակցությունը տրամադրվելու է բնակարանների սեփականատերերին։ Կամ պետք է լինի շահագործման կանոնների խախտում, կամ որևէ այլ հանգամանք, բայց այնուամենայնիվ կարծում եմ լավ առիթ է, որպեսզի պատճառն էլ քննարկենք, հետևանքներն էլ հասկանանք, որովհետև այս ծախսը ինչ որ ձևով պետք է արձանագրվի որպես պատճառված վնաս ինչ որ մեկի մեղքով։ Միջազգային կոմիտեն է քննում գործը եւ իրենց վարիտում է գործը, մենք դերակցություն չունենք։ Ղուլարյանի խոսքով պայթյունի հետևանքով շենքի մյուս մուտքերի վթարայնության խնդիր չի առաջացել, գործադիրն էլ հաստատեց։ Այս հատուցումից հետո փաստացի իրենք դադարում են այդ ընտանիքների վարձով ապրելու հարցը հոգալ։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Կառավարության շենքի բակում այսօր ևս բողոքի տարբեր ակցիաներ էին, ոչ վարկային թալանին նախաձեռնության անդամները պահանջել են հանդիպում վարչապետի հետ։ Երևանի բազմաբնակարաններում նոր վերելակների տեղադրմամբ զբաղվող աշխատակիցները հայտել են, որ քաղաքապետարանն իրենց աշխատավարձը չի վճարել։ Առևտրող զբաղվող տնտեսվարողներն էլ հայտարարել են վաղվանից գործադուլ և բազմամարդ հավաք սկսելու մասին։ Կառավարության շենքի մոտ հերթական անգամ իրենց բողոքի ձայն են բարձրացրել նաև Ռուսաստան մեկնել ցանկացողները։ Կառավարության մոտ առավոտը թեժ է սկսվում բողոքի հետևից։ Օրը 5 շաբթի է, կառավարությունն ամբողջ կազմով նիստի է, պահն օգտագործելով, ով ինչ խնդիր ունի, գործադիր է բերել։ Մի կողմում տղամարդիկ բողոքում են կենտրոնական բանկի որոշումից, մինչև վերջերս հայ ինկասացիայում էին աշխատում, այսօր գործազուրկ են, պնդում են, որոշումը կայացվել է դեռ բանկի նախկին նախագահի օրոք։ Ասեցին, որ հայ ինկասացիան լուծարվում է, բայց մենք ձեզ բոլորիդ խոսք ենք տալիս, որ բոլորիդ կտեղավորենք աշխատանքի։ Հաստատիորեն սուտ դուրս եկավ։ Հետո եկան վարկերի դեմ պայքարող քաղաքացիները, ոչ վարկային թալանին նախաձեռնության անդամները հայտարարեցին, պահանջում են իրեն շնորհիվ իշխանության եկած վարչապետին։ Մենք ես կառավարության շենքի մոտ թույլ չենք տալու, որ ինքը հեռանա այստեղից, քանի դեռ չի հանդիպել և ուղիղ չի նայել ժողովրդի աչքերին։ Նա պարտավոր է ուղիղ նայելու այն ժողովրդի աչքերին, ում աչքերին հեղափոխության օրերին նայում և քվեր պահանջում, քվեր խնդրում։ Դիմակը ճիշտ չդնելու համար ոստիկանը մոտեցավ ու տուգանեց նախաձեռնության ակտիվիստ Մանուել Մանուկյանին։ Վերջինն էլ հայտարարեց, ինքը խախտում չի արել, ոստիկաններն ուղղորդված են։ Ոստիկանները, եթե շրջենք, ամեն օր էսպես դիմակով քայլում են։ Այսրա համար ասում են, որ դիմակը տիչեցված ա եղել։ Սա անթույլատրելի ա, սա մարդու իրավունքների խախտում ա։ Կամ Նիկոլ Փաշինյանը հենց հիմա կկարկադրի, որ անհիմն ձևով, անօրինական ձևով այստեղ գտնվող այն տղաներին, ովքեր որ կանգնած են այն մարդկանց բերման ենթարկեն, կամ Նիկոլ Փաշինյանը փախուստի դիմելով կհեռանա այս շենքից, կամ մենք կհանդիպենք Նիկոլ Փաշինյանի հետ։ Գործադիրի մոտ էին նաև Ռուսաստան մեկնել ցանկացողները, ասում են արդեն կորցրել են թիվն ու հաշիվը, թե քանի անգամ են գերատեսչությունների մոտ հավաքվել։ Հայաստանում անելիք չունեն, աշխատանք չկա, ուզում են գնալ աշխատել, ընտանիք պահել։ Ես ուզում եմ գնամ աշխատել ժողովուրդ, մենք վատ բան չենք ուզում, չէ՞ որ այդ աշխատանքի գումարները, երբ ուղարկվում են Հայաստան, նաև Հայաստանի օգուտն է դա։ Այսօր գիշեր է, արդեն ես 3-ը SMS եմ ստացել մեր խմբակիցներից, ովքեր արդեն փողոցում հայտնվելու եզրին են, 2 ընտանիքը Ռուսաստանում բնակվող, որ ամուսինն էստեղ է,
ինձ գրել են, որ մեկը ձայնագրություն է ուղարկել, որ Վարդան ջան, կներես, այսօր չեմ կարագամ, պետքա փող չանեմ, որ ուղարկեմ, երեխեքը դուրս չմնան։ Ավելի ուշ գործադիրի մոտ եկան նաև Երևանի քաղաքապետարանի կողմից բազմաբնակարաններում նոր վերելակներ տեղադրող աշխատողները։ Նրանք հայտարարեցին, աշխատել են, աշխատավարձ չեն ստացել, պնդեցին քաղաքապետարանը հրաժարվում է վճարել։ Մենք եկել ենք կոնկրետ պահանջեին, որ թեկուզ վարչապետը միջնորդի է, հարցին արդեն, որովհետև հասել արդեն ծայրահեղ վիճակի, որովհետև հիմի կոնկրետ արդեն, եթե այն վաղ աշխատել էր 130-140 հոգի, հիմի մոտավորապես 300-ից ավել մարդիկ աշխատել են ու կոնկրետ ոչ մի կոպեկ փող չեն ստացել, շատ մարդիկ։ Այն ինչը, որ աշխատում է լվտեն, հիմա ոչ մեկ չի աշխատում։ Մենք կանգնեցրել ենք, որ այս հարցին լուծում տան, նոր ընդհանուր կառանակելի աշխատել։ Ակցիայի մասնակիցների պնդմամբ քաղաքապետարանը հրաժարվում է վճարել կապալառու ընկերությանը, պատճառաբանելով, թե նրանք խախտել են պայմանավորվածությունը։ Սկզբում պիտի բարձրահարկ շենքերի վերելակները փոխեին, հետո նոր ցածրահարկերը։ Իրենք արել են հակառակը։ Մենք էլ ասում ենք բարձրարկը չի արվել, քաղաքապետը խեր ժողովրդին օբշի ցույց տալի, ոնց որ փոշի փչում աշկերներից, որ տեսեք շատ լավ ենք, մենք մեր ասածներին տերենք, 5-րդ լիֆտը փոխվելու է։ Վաղվանից գործադուլ ենք անելու, մեզ ասացին, ոչ մի փողզիչում չի լինելու, հագուստ և կոշիկներ կրող տնտեսվարողները նորից կառավարության մոտ են։ Ես ցես վիրավորված եմ ու ցես ավելի բացահայտ համոզված եմ, որ այս մեր կառավարության անդամները բանից շատ անտեղյակ են։ Երեկվա Տիկին Շուշանիկ Ներսեսյանի բերած թվերը աբսուրդից դուրս են, բանից բեխաբար մարդու թվեր են։ Պայմանավորված է բոլորին, որ վաղը մեծ ցույց ալել։ Այսինքն նաև մարզերից, քանի որ նշվում են նախորդ անդամները մարզերից։ Փորձում ենք մարզերում, ես ինչքան տեղեկացված եմ, իրովականից ինձ ասացին, որ արդեն իրանք այնտեղ իրանք զայնը տեղում են բարձրացրել։ Բնականաբար երեկ ինձ զանգեր ա եղել, ես ասել եմ, դուք ձեր քաղաքում արեք, եթե հարց կլինի, արդեն տրանսպորտով կմիանաք մեծ ավտոբուսներով կմիանաք մեզ Դաշտում, եւ Դաշտում կան խոշոր ներմուծողներ, ովքեր ինչ պայմաններով, թեկուզ եւ բիզնեսը տրոհելով եւ այլն օգտվում էին այդ ծածր մաքսաձերծման հնարավորությունից։ Պեկի փոխնախագահ Շուշանիկ Ներսիսյանն ասում է, թանկացում այո եղել է մոտ 1.5-ից 2 անգամ, բայց սարվել է նրա համար, որ Դաշտում բոլոր տնտեսվարողների միջև հավասար պայմաններ լինեն։ Աիդա Կարապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հաննա Հակոբյանը դադարեցնում է ժպիտների քաղաք հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահի լիազորությունները։ Հակոբյանն այս մասին հայտնել է Facebook-ի իր էջում։ Վստահ եմ, մեր երեխաները հուսալի եւ ապահով ձեռքերում են, գրել է վարչապետի տիկինը։ Ազգային ժողովի Միքայել Խմբակցության պատգամավոր Արմեն Փամբուխչյանը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Այդ առնչությամբ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը հայտարարություն է տարածել։ Համաձայն Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի, եթե հրաժարականի հրապարակումից հետո մեկ շաբաթվա ընթացքում պատգամավորը հետ չի վերցնում հրաժարականի իր դիմումը, ապա նրա լիազորությունների դադարման մասին կազմվում է արձանագրություն, որի հրապարակման պահից հրաժարականը համարվում է ընդունված։ Ավելի ուշ Փամբուխչյանը Facebook-ի էջում գրել է, որ իր ցանկությամբ եւ քաղաքական թիմի համաձայնությամբ պետական ծառայությունը շարունակելու է գործադիրում։ Արայք Քարությունյանը կշարունակի պաշտոնավարել։ Ազգային ժողովը մերժել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարին անվստահություն հայտնելու նախագիծը։ Կողմ են քվեարկել միայն ընդդիմադիր երկու խմբակցությունները։ Իվետա Տոնոյանը նշել է, որ Բարգավաճ Հայաստանը ևս միանում է Լուսավոր Հայաստանի հարցապնդմանը։ Մի նախարար, որն աչքի է ընկել բացառապես տրանսգենդերների հետ տարբեր հարցեր քննարկելով, այդ նախարարի պաշտոնավարման տպատակահարմարությունը մենք չենք տեսնում, հայտարարել է Տոնոյանը։ Իսկ նիստը սկսվել է սահմանադրական դատարանի նորընտիր դատավորներ Արթուր Վաղարշյան և Էդգար Շաթիրյանի երթմամբ։ Ապահովել սահմանադրության գերակայությունը, գործել անկախ և անաչառ, հավատարիմ մնալ սահմանադրական դատարանի դատավորի բարձր կոչմանը։ Ազգային ժողովի նիստը մեկնարկեց սահմանադրական դատարանի նորընտիր դատավորներ Արթուր Վաղարշյանի ու Էդգար Շաթիրյանի երթմամբ։ Հետո քվեարկության դրվեց Արայիկ Հարությունյանին անվստահություն հայտնելու նախագիծը։ Նախարարը չի իրավիրվել քվեարկությանը ներկայանալ, որտեղ հարցապնդումը ավարտվում է քվեարկությունով եւ պետք է ներկա լիներ։ Նախարարի գործերից կտրել այս սեպտեմբերյան օրերին ինքս իմ պատասխանությամբ համարել եմ ոչ նպատակարմար։ ԲՀԿ-ն ևս պահանջում է Արայիկ Հարությունյանի հրաժարականը, Իվետա Տոնոյանն ասաց՝ միանում են Լուսավոր Հայաստանի հարցապնդմանը։
Բարգավաճ Հայաստան խորհրդարանական խմբակցությունը բացարձակ անհարիր է համարում Արայիկ Հարությունյանի նախորդային ազգային ժողովի ամբիոնից հնչեցրած ելույթի ավարտական հատվածը, ինչպես նաև դրան հաջորդած գնահատականները, թե գրառումների և թե մնացած գնահատականների մասով, մենք դրանք որակում ենք որպես ոչ կորեկտ և բարեկրթության սահմանները անցնող։ Ինչ վերաբերվում է պարոն Հարությունյանին, մենք եւս մեկ անգամ վերահաստատում ենք, որ պարոն Հարությունյանի պաշտոնավարման նպատակահարմարությունը մենք չենք տեսնում, որովհետև մի նախարար, ով իր գործունեության ընթացքում աչքի ընկել բացառապես տարատեսակ տրանսգենդերների հետ, հասկանալի չէ, կրթության, գիտության, մշակույթի թե սպորտի ոլորտների նյուանսները քննարկելով, կամ հայ եկեղեցու պատմություն առարկան վերացնելով այն դեպքում, որ թե ազգաբնակչությունը, թե հայ առաքելական եկեղեցին դրան դեմ է արտահայտվում, այդ նախարարի պաշտոնավարման նպատակահարմարությունը մենք չենք տեսնում։ Արայիկ Հարությունյանին պաշտոնակության հարցը բարձրացնելու առաջարկը մերժվեց, ազգային ժողովը միաձայն ընդունեց Նայրա Զորաբյանի ու Շաքե Իսայանի փաստաբանության մասին օրենքի նախագիծը։ Դրանով անվճար իրավաբանական օգնություն կտրամադրվի նաև զինծառայության հետ պատճառական կապով զոհված զինծառայողների ընտանիքներին։ Ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին նախագծի վերաբերյալ ընդդիմադիր խմբակցությունները որոշ վերապահումներ ունեին։ Մենք քվեարկելու ենք ձեր նպակհանձի, համարում ենք, որ այստեղ գոյություն ունի շատ մեծ շտկելու և շատ վերապահումներ ունենք և շտկելու շատ աշխատանքներ կա, մենք առաջարկություններով հանդես կգանք։ Միքայել Մելքումյանը երկրորդ ընթերցման ներկայացրեց նանկության մասին նախագիծը։ Կորոնավիրուսի պատճառով ստեղծված իրավիճակը ցույց է տվել, որ մի շարք տնտեսվարողներ կանգնել են սնանկության խնդրի առաջ, ուստի Մելքումյանը նախագիծը մշակել, առաջարկելով սնանկ ճանաչվելու շեմը 1 միլիոն դրամից բարձրացնել, դարձնելով 2 միլիոն։ Բացի այդ, կետանցի ժամկետը 60-ից կդառնա 90 օր։ 20 թվականի մայիսի 1-ի դրությամբ շուրջ 11,000 սննկացման գործընթացում գտնվող ուրեմն իրավաբանական անձ և ֆիզիկական անձիկ կան, դրանց 45% իրավաբանական անձիկ են, 55% ֆիզիկական անձիկ են։ Բնականաբար, իհարկե պետք է օրենքը համալիր կարգավորի այս գործընթացը, ինչպես միջազգային պրակտիկայում է, բայց դա պետք է լինի ողջամտության և հավանական ռիսկերը ողջամիտ գնահատելու սահմաններում, այսինքն չպետք է այնպես ստացվի, որ շատ կարճ ժամանակում համեմատական փոքր պարտ կուտակելու համար մարդը հայտնվի սնանկ վիճակում մեկ, և մյուս կողմից չպետք է գործընթացը այնպես կազմակերպի, որ ինքնասննկացման հայտով ինքը միտումնավոր գնա ինքնասննկ հայտարարվի, որպեսզի այդ պարտքերը մեղմ ասած ջրվեն գնան։ Պետք է թույլ չտալ, որ սննկ ճանաչվածների թիվը աճի, կարծում է պատգամավորը։ Ճիշտ է, մենք սկզբից մտածել էինք, որ միայն ճգնաժամի պայմաններում գործի, բայց եկանք այն եզրակացության, որ ընդհանրապես պետք է այս օրենքի դրույթները մտցնել ուժի մեջ, ոչ միայն ճգնաժամի հետ կապված։ Արդարադատության նախարարությունը ևս կողմ է Մելքումյանի առաջարկին։ Քննարկել ենք նաև համաշխարհային բանկի մեր գործընկերների հետ, առաջարկում ենք կողմ քվեարկել։ Մելքումյանի հաջորդ նախաձեռնությունը վերաբերում է օրավարձով աշխատողներին, օրենքի նախագծով ընդլայնվելու է անհատ ձեռնարկատեր չհանդիսացող ֆիզիկական անձանց շրջանակը, որոնք կարող են համարվել միկրոձեռնարկատիրության սուբյեկտ, ներառելով ներդնային աշխատանքներ կատարողներին։ Հələ չենք ասել այն պայմաններին, որ ուրեմն քաղաքացին ծառայության պայմանագիր կնքի, ասենք թե տնային մակրու հետ, ասես ես քո այդ պայմանագիրը կնքում, գրանցվում եմ եւ այլն։ Փորձենք այս Միքայելը անենք, ներառենք այդ զանգվածին, հետո արդեն կյանքը ցույց կտա։ Այստեղ մի տարեկան հաշվետվության խնդիր է առաջանում, տարին մեկ անգամ հաշվետվություն ներկայացնելու եւ հսկիչ դրամարկային մեքենայի կտրոն ունենալու, որը կարծում ճիշտ է։ Համենայնպես ես չեմ գտնում, որ այդ մակրուին այս փուլում պետք է ՀԴՄ կտրոն խփի ձեր բնակարանը մաքրելուց հետո։ Հայտարարատուի ֆինանսական շարժի մասին ամբողջությամբ պատկերացում կազմելու համար կառավարությունը ծախսերի հայտարարագրման նոր ինստիտուտ է ներդնում։ Դրանով պետք է հայտարարագրեր ներկայացնեն նաև 15,000 ու ավելի բնակչություն ունեցող ավականիները։ Օրենքով սպառիչ թվարկված ծախսերի դեպքում, եթե դրանց միանվագ արժեքը գերազանցում է 2 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամը, այդպիսի ծախսերը ենթակայեն հայտարարագրման, կամ եթե նույն տեսակի ծախսի մասով հանրագումարը գերազանցում է 3 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամը։ Այսօր խորհրդարանում էր նաև ՊԵԿ նախագահը։ Միքայել Մելքումյանը պահը բաց չթողնելով անդրադարձավ հագուստ և կոշիկ ներկրողների խնդրին։ Պատգամավորը կարծում է, այս հարցում պետք է հանրային կոնսենսուս լինի, մարդկանց ժամանակ տրվի նոր ռեժիմին անցնելու համար։ Լավ պահ չի այս պահը, դրա համար եմ ասում, բայց կարելի է կնքել մի հանրային, այսպես ասեմ, պայմանագիր, որ հանրությունը տեսնի, որ հետո նորից չշարքվի, որ ասենք թե 6 ամիս հետո գան ասեմ, բա հիմա էլ չենք ուզում, օրինակ։ Այսինքն որպեսզի տես մի բան կնքվի,
Я чем кажется, вот петакан Марвин или Горцогус на день таскун, петке партатит, ханраин, хамазайну тямп, амрагри и Горцогус на день хетака баткера тумнера. Я ведь пайманаурва тумнера, ягеле, ес, на патакар мар чем хамарум жамкети хетазакума. Վահեմ Ֆիաջյանը Հովանեսյանից հետաքրքրվեց, արդյոք ՊԵԿ-ում չեն ցանկանում կոմիտեից ծառայություն դառնալ, որպեսզի գործընթացներն ավելի արագացված ընթացակարգով ընթանան։ Պարբերաբար դիմումներ ենք ստանում, որտեղ քաղաքացիները վիճարկում են գումարների գանձման հետ կապված գործընթաց, նրանք իր հերթին ունեն բանկերի հետ կապված խնդիրներ, և այս գործընթացները, քանի որ երկարաձգվում են, նրանք տուժում են։ Կարծում եմ, լրացուցիչ քննարկման և կառավարության կողմից լրացուցիչ դիտարկման առաջեշտություն ունի։ Ազգային ժողովի ընդդիմադիր փոխնախագահը, ինչպես խոստացել էր, անդրադարձավ նաև տևական ժամանակ բողոքի ակցիա իրականացնող Ռուսաստան մեկնել ցանկացող մեր համակարգախացիների խնդրին։ 4300 քաղաքացի Հայաստանի Հանրապետության ներկայացրել է նաև հայտ, որը որ ցանկություն ունի մեկնելու Ռուսաստանի Դաշնությունում, և տարբեր ժամանակահատվածներում նրանք արդեն իսկ գտնվել են Ռուսաստանի Դաշնությունում, նրանց ընտանիքի մի մասն է գտնվում Հայաստանում, մի մասը գտնվում է այնտեղ առողջության հետ կապված խնդիրներ, բիզնես կազմակերպելու աշխատանքի բացակայության պայմաններում, մի խոսքով վատ վիճակում են հայտնվել այս քաղաքացիները, և ամենամեծ զավեշտը այս իրավիճակի մասով։ Մարդիկ պարբերաբար իրենց բողոքի ձայնը բարձրաձայնելով, իրենց խնդիրները ներկայացնելու առումով, նրանց պատկան մարմնի ներկայացուցիչները չեն լսում։ Մարդ չկա, որ ստաբիլ իրենց հարցերով զբաղվի։ Սահմանին տրանսպորտային միջոցների վերահսկողությանը միտված հերթական նախագիծը ներկայացրեց ԲՀԿ-ական Արթուր Դալաքյանը։ Պատգամավորն առաջարկում է տրանսպորտային միջոցների ստուգումն իրականացնի տեսչական մարմինը, այլ ոչ թե մաքսային ծառայությունը, հղում է անում ԵԱՏՄ կարգավորումներին։ Տրանսպորտային միջոցառումները այլ բնույթի միջոցառումներ են, և դա բեր չի, և մեկից վերցնել մյուսին տալ չի, և ռեսուրսների կենտրոնացումը պետք է մտածի մեր կառավարությունը, ինչպես ռեսուրսը կենտրոնացնի կոնկրետ, որպեսզի տեսչական մարմինը ճիշտ գործառույթներ անի։ Ու չկա մի երկիր ԵԱՏՄ կառնակարգի մեջ, որ այսօր դու սահմանը հատեք, հենց այս պահին հատեք, դուք մաքսային ձևակերպում չեք անցնում։ Դուք սկզբից, եթե տրանսպորտային միջոցով եք հատում, դուք տրանսպորտային գործառույթ եք անցնում, տրանսպորտային ստուգում եք անցնում, նոր անցնում մաքսային ձև։ Հիմա այսօր մեր կառնակարգը ԵԱՏՄ-ի դա է հաղորդում մեզ։ Նախագիծը նպատակաուղված է նաև ուղևորների անվտանգության ապահովմանը, այստեղ տեսչական մարմնի ղեկավարը համաձայն է Արթուր Դալաքյանի հետ։ Այդ մասին ասաց ազգային ժողովի նախագահի հարցինի պատասխան, միայն թե ժամանակ է խնդրում գործիքակազմի բացակայության պատճառով։ Ճիշտ է նշում պարոն Դալաքյանը, դուրս է մնում վերահսկողությունից, մենք ուղղակի ռեյդային սկզբունքով ենք իրարում, բայց սահմանում չունենք անցագետ, որպեսզի այդ միջպետական ուղևորափոխադրումները հսկողություն իրականացնենք։ Սա է կարևորը, բայց դրա համար մեզ անհրաժեշտ են լրացուցիչ միջոցներ, լրացուցիչ հաստիկներ, 24-ժամյա հսկողություն։ Արտյոմ Զարուկյանը Շահբազյանի խոսքով հակասություններ նկատեց, այնուհետև անդրադարձավ ժամկետներին։ Չի կարա ասենք, թե հիվանդանոցը զբաղվի մի ուրիշ գործառույթով և այլ, և հակառակը, ասենք ոստիկանական գործառույթով և այդ որ միասին է, այդ լավ ուրիշ չի, որ միասին է։ Այլ բանա, որ մենք սկսենք ասել ոնց ճիշտ ձևակերպենք և երբ կհասնենք դրան։ Հիմա ես հասկանում եմ, որ դուք հիմա կարող է պատրաստ չլինեք, տեղում ասենք, եթե ինչ էլ քննարկենք, ձեր վրա վերցնեք քաղաքական առումով, կառավարության կարծիքը ստեղ արտահայտեք, բայց ոչինչ, վերցրեք։ Արտյոմ Ծառուկյանը Շահբազյանի խոսքում հակասություններ նկատեց, այնուհետև անդրադարձավ ժամկետներին։ Մենք օրենքով տեսչական մարմնին այդ իրավասությունն ենք տալիս, որ այո, տեսչական մարմինը, որը որ իրականացնում է այդ ոլորտում վերահսկողություն, պարտադիր պետք է այնտեղ ներկա լինի։ Ժամկետների մասը դա քննարկելի է, բայց այն կառավարության առաջարկը, ինչ որ մենք նայում ենք, ժամկետների մասին չի ասում, լրիվ այլ բան ասում։ Եզրափակիչ ելույթում Արթուր Դալաքյանը անհամաձայնություն հայտնեց կառավարության այն տեսակետին, թե հաստիկներ չկան, ընդդիմադիր պատգամավորը առաջարկում է տեղաբաշխել եղածը։ Մարզային տեսչությունը նոր աշխատակիցներով գործ չկա, պարապեն։ Արեք մենք այդտեղ մտածենք, էլի ինչ կարելի է, բյուջե ենք գտնում։ Տեղը բախշվենք մի քանի աշխատակից սահմաններ։ Պարզ ուրեմն պետք չի նստեն շախմատ խաղան կամ նարդի խաղան։
Սիրոն տոնստեն գործ անեն։ Էլ ոչ ռեսուրս, ոչ բյուջե կետաս կբնես, ոչ էլ շատ խորը կմտածես։ Մաքսային ու ացը հաստատես է Շահբազյանը, 30 տարի շարունակ զբաղվելին ու գիշարցել, բոլորս է գիտենք։ Եվ խանդի տեսարան է սարքը։ Այսօր պետի խանդի տեսարանը դուրս գա, չհասկացա, ես չգիտեմ իրանք ուղղը ոնց են մտածել, պետի դե տրանսպորտային միջոցառում պարտադիր կայանա, ու այլ ձև չկա։ Մի անվտանգ միջոցառումն է։ Դալակյանի կարծիքով սպասելու ժամանակ չկա, պետք է ընտրել զարգացման արագ ճանապարհը։ Իզաբելա Հովանիսյան, Վաչի Գրիգորյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Կարծում եմ ժամանակն է սահմանադրությամբ հստակ ամրագրել, որ հոգեկան լուրջ խնդիրներ ունեցող անձինք իրավունք չունենան զբաղեցնել քաղաքական բարձրագույն պաշտոններ, վտանգելով երկրի և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգությունը։ Facebook-ի էջում այսպիսի գրառում է կատարել Գագիկ Ծառուկյանը։ Լրագրողների հետ ճեպազրույցում ԲՀԿ նախագահի գրառմանը և դրա հասցեատիրոջ վերաբերյալ հարցին անդրադարձել է պատգամավոր Իվետ Ատոնոյանը։ Գագիկ Ծառուկյանի գրառման մեջ ով որ պետք է իրեն տեսնել, վստահաբար տեսել և գտել է, հայտարարել է պատգամավորը։ Տիկին Տոնոյան քիչ առաջ ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը ճեպազրույցով հանդես եկավ, որի ժամանակ կարծիք հայտնեց, ասաց, որ վստահ է, որ Գագիկ Ծառուկյանի այսօրվա գրառումը հոգեկան խնդիրների վերաբերյալ վերաբերում է ԲՀԿ պատգամավոր Գևորգ Պետրոսյանին, կխնդրեի ձեր մեկնաբանությունը սրա շուրջ։ Շատ լավ, այն որ պարոն Սիմոնյանը բավականին վառ երևակայություն ունի, որևէ մեկը կասկածի տակ չի առնում, ես կարծում եմ, որ պարոն Ծառուկյանի այսպես գրառումը, այդ գրառման մեջ ով որ պետք է որ իրեն տեսներ, իրեն գտներ այդ գրառման մեջ, վստահաբար տեսել է եւ գտել է, սրան ավելացնել որևէ բան չեմ կարող։ Ես ասում եմ, որ ով որ պետք է որ իրեն գտներ, իրեն տեսներ, հասկանար, որ հասցեատերը ինքն է այս հաղորդագրության, վստահաբար դա տեղի է ունեցել։ Դուք նորմալ եք համարում, որ նման քաղաքական դիսկուրս է ընթանում, միմյանց հանդեպ այս կարգի հնչում են խոսքեր, ինչ որտեղ վիրավորանքներ, նաև անցյալ են միմյանց հիշեցնում։ Ես ընդհանրապես առիթ ունեցել եմ ասելու, որ քաղաքականության մեջ ինձ համար բացառապես քաղաքական բարեկրթությունն է առաջնահերթություն դիտարկվում, իսկ ինչ որ դիսկուրսի մասին չեմ կարող խոսել, որովհետև ես ինքս որևէ դիսկուրս այստեղ չէի առանձնացնի, քաղաքական գործընթաց է գնում, մենք պատրաստվում ենք իսկապես համանդրությամբ ամրագրել այդ հանգամանքը, որ հոգեկան խնդիրներ ունեցող անձինքը բարձրաստիճան քաղաքական պաշտոններ պետք է չզբաղեցնեն։ Հիմա թե ով է այս հայտարարության մեջ տեսնում, որ ինքն է այս հաղորդագրության հասցեատերը, որ իրեն է սահողված, դա արդեն բացառապես այդ մարդկանց։ Մենք մեր փորձագետների հետ արդեն իսկ աշխատում ենք այդ ուղղությամբ, իսկ կրկնում եմ, ովքեր որ տեսնում են իրենց այս հաղորդագրության մեջ, գրառման մեջ, դա բացառապես իրենց խնդիրն է։ Ալեն Սիմոնյանը նաև ասում է, որ Արայիկ Հարությունյանի ելույթը ուղված չէր կոնկրետ կոտեքսիներին, ուղված չէր Գագիկ Ծառուկյանին, եւ ասում է, որ դուք պարզապես դա վերագրեցիք ձեզ։ Նախ պան Սիմոնյանին խորհուրդ եմ տալիս եւս մեկ անգամ լսել պարոն Արայիկ Հարությունյանի եզրափակիչ ելույթը եւ շատ հստակ տեսնել, թե ինչի մասին է խոսքը։ Մենք կրկնում ենք, որ սա բարեկրթության անցում էր կոնկրետ քաղաքական բարձրաստիճան մարմին ղեկավարող անձի բարեկրթության նորմերը անցնող հայտարարություն էր։ Արայիկ Հարությունյանը, նախ սկսենք նրանից, որ իր ամփոփիչ ելույթի ժամանակ մի քանի անգամ բացարձակ ապատեղեկատվություն ներկայացրեց, մասնավոր որպես ինչ որ դասագրքեր էր ցույց տալիս, ասում էր, թե մեր ֆրակցիան նշել է, որ այդ դասագրքերով են կրթական ծրագրեր իրականացվում, երբևէ Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից որևէ դասագիրք չի մատնանշվել։ Այո, մենք մեր մտահոգությունները հայտնել ենք կրթական ուսումնական ծրագրերում նախատեսվող սեռական դասիրակության վերաբերյալ, այսպես դասավանդումներ պլանավորելու գործընթացի ուղղությամբ, բայց խոսքն այսօր սրա մասին է, չէի ուզենա Արայիկ Հարությունյանի անձի մասին շատ խոսել, որովհետև կարծում եմ, որ թե նա որեն թե այսօր ասված փաստերին ավելացնելու ոչ մի բան չունեմ։ Փորձագետները այդ ուղղությամբ աշխատում են, որտեղ կրկնում են, որ վիրավորական արտահայտություններ, կոռեկտությունը շրջանցող արտահայտություններ են հնչել։ Ես իհարկե հասկանում եմ, որ իշխանությունները որթե գրել են այսպես անհասցե ինչ որ ակնարկներով համեմված մեղադրանքների գործելավոճը, բայց կարծում եմ, որ այն ժամանակ, երբ որ իրենք իրենց շատ սիրված դուխ-դուխով արտահայտությունները կունենան այդ դուխը եւ անվանական ինչ որ բան կասեն, վստահաբար կստանան նաեւ համարժեք պատասխան։ Հացի դեպքում
ձեզ համար որպես պատասխանող նաև Նիկոլ Փաշինյանին տեսնում եք, որովհետև նա ասացյան կրկնեց Արայիկ Հարությունյանի շեշտադրումները։ Մենք ինքնին գործընթացի հնարավորությունն ենք հիմա իրավաբանների հետ քննարկում հասկանալու համար այսպես նյուանսները, իսկ ինչ վերաբերում է կրկնում եմ Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, երբ որ կհնչի հասցեական այսպես դիտարկում գնահատական եւ կլինի այդ դուխի առկայությունը եւ նրանք անվանական ինչ որ մի բան կասեն Բարգավաճ Հայաստանի կամ Գագիկ Ծառուկյանի վերաբերյալ, վստահաբար նաեւ պատասխանը չի ուշանա։ Ինչու եք բացատրում, որ հենց վարչապետն է նման գրառում անում եւ ըստ էության շարունակում է այն թեզը, որը նախորդային Արայիկ Հարությունյանն էր առաջ տարել, այսինքն։ Ես չեմ կարող մեկնաբանել վարչապետի գրառում կատարելու շարժարիտները, դրդապատճառները կամ ներքին մղումներն ու ցանկությունները, կարող եմ ասել, որ թերևս ճիշտ կլինի իրանից եւ իր աշխատակազմից հարցնել, հասկանալ թե ինչու է նա նման գրառմամբ հանդես եկել, թերևս այսքանը։ Տիկինտոն, իշխանությունն էլ ձեր խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանի գրառումների, հայտարարությունների վերաբերյալ այսպես վերապահում ունի, դրանք է համարում ոչ կորեկտ։ Այս առումով դուք ինչ կասեք, դուք ինչպես եք գնահատում ձեր խմբակցության պատգամավորի այսպես հայտարարությունները, գրառումները։ Անկախ անձերից ես կրկնում եմ, որ ինձ համար քաղաքականության մեջ բացառապես բարեկրթությունն է դիտարկվում որպես առաջնահերթություն։ Եթե պարոն Պետրոսյանի առանձին գրառումների կամ առանձին մտքերի հետ կապված իշխանությունները ունեն վերապահումներ, նրանք բնականաբար դա իրենց իրավունքն է այդ մասին խոսելու, բարձրաձայնելու, բայց երբ գործընթացները այլևս անցնում են բոլոր խելամտության սահմանները, տրամաբանության, բարևարքության, բոլոր սահմանները, բնականաբար հերթը արդեն հասնում է քննարկումների նման այսպես մակարդակին։ Որ գրառման հետ կապված։ Պարոն Պետրոսյանը, եթե չեմ սխալվում, հապավումը բացել էր այդ համայնքի։ Ես պարոն Պետրոսյանի հետ առիթ չեմ ունեցել խոսելու, թե հատկապես եթե ոչ դայի նկատի չուներ, ուրիշ ինչի նկատի ուներ։ Կարծում եմ, որ առաջիկա օրերին դուք պարոն Պետրոսյանին հարցեր ուղղելու հնարավորություն կունենաք։ Պարոն Պետրոսյանի մասովի նկատի ունեք, այսինքն որ մենք դիմենք… Ես կարծում եմ, դուք պարոն Պետրոսյանի, պարոն Պետրոսյանը հապավումը բացել էր, ի նկատի ուներ, թե ինչի նկատի ունի։ Ինչ վերաբերվում է Արայիկ Հարությունյանի հետ կապված, կրկնում եմ իր հայտարարությունների հետ կապված, մեր փաստաբանները այդ ուղությամբ աշխատում են, բայց այստեղ քաղաքական նպատակահարմարության մասին մենք առավոտյան արդեն խոսեցինք, ասացինք, որ պարոն Հարությունյանի պաշտոնավորումը մեզ համար բացարձակ անընդունելի հանգամանք է։ Մենք կառավարության 100%-անոց հրաժարականի անհրաժեշտության մասին խոսել ենք դեռևս ամիսներ առաջ։ Մեր ծրագրերում եւ պլաններում որևէ բան չի փոխվել։ Տիկինտոնյան, ամեն ինչ չեք համարում, որ գնում է շատ նեղանձնական դաշտի։ Եվ ինչու՞ է դիմացն առնելու համար։ Ես իսկապես անձնապես ցավ եմ ապրում, որ քաղաքականությունը, քաղաքականությամբ զբաղվող անձանց այսպես քննադատությունները իսկապես ռիշակից էլ ցածր մակարդակի են ներկայումս հասել։ Ես իսկապես ցավ եմ ապրում դրա համար։ Հավատացեք, որևէ մեկի համար հաճելի չէ հիմա խորթանի դահլիճում բովանդակային քննարկում ծավալելու փոխարեն գտնվել միջանցքներում եւ ստիպված լինել պատասխանել այս կամ այն մտափայլատակմանը, հավատացեք, իսկապես հաճելի չէ, որովհետեւ մենք այսօր այստեղ ենք վստահաբար ոչ թե իրար միս ծամելու, միս ուտելու, միմյանց բսկտելու, այլ բովանդակային աշխատանքով զբաղվելու համար։ Իսկապես ցավում եմ, դրա համար դուք ճիշտ եք։ Մտահոգություն ունեք, որ ավելի նեղ դեպի նեղ դաշտ կգնա, որովհետև մամուլն էլ է գրում, որ իրավապահ համակարգը ԲՀԿ-ականների նկատմամբ նյութեր է նախապատրաստում, մեզ հաստատ տեղեկություններով այդ նյութերը կարող են խիստ անձնականին վերաբերել։ Քանի որ այսպես քաղաքական գործընթացները այլևս շատ ցածր մակարդակի են հասել, ես որևէ բան չեմ բացառում, որ հնարավոր են այս տեսակի կամ այն տեսակի զարգացումներ, բայց նաև չեմ ուզում կանխատեսումներով զբաղվել, միաժամանակ ուզում եմ հույս հայտնել, որ այն ու ամենայնիվ իշխանությունները իր մեջ կգտնի այնքան քաղաքական կամք, որ քաղաքական գործընթացները վերադարձնի քաղաքական դիսկուրսի, քաղաքական բանավեճի դաշտ, այլ ոչ թե այսպես փողոցային ռազմորկաների մակարդակի։ Չէ կարծում, որ երկկողմանի խնդիր է, այսինքն իշխողուժից էլ բազմիցս ձեր խմբակցության պատգամավորին կոռեկտության կոչեր էին անում ելույթների գրառումներ։ Մեր կողմից երբևէ որևէ նախահարցակ քայլ չի եղել եւ սկզբունքորեն եւ հիմնականում այսպես մեր գործողությունները եղել են բացառապես ի արձագանք իշխանությունների կողմից իրականացվող, կրկնում եմ, այսպես բավականին ցածր մակարդակ ունեցող գործողությունների։ Փողոցային պայքար լինելու է Արայիկ Հարությունյանի հրաժարականի հարցով երեք այդ մասին Շաքե Սայանն
նաև խոսես չեպազրույցի ժամանակ մի չեք անել։ Պարոն Աբովյան, կարող ա, չէ, ավելացնելու բան ունեք փողոցային պայքարի մասին։ Ինչ վերաբերում է Արայիկ Հարությունյանին, ապա բոլոր մեթոդները, բոլոր օրենքով թույլատրված մեթոդները իրենք իհարկե չեն բացառվում եւ իհարկե արվելու են։ Արայիկ Հարությունյանը իրավունք չունի այլևս լինել նախարար, շատ պարզ պատճառով, որովհետև երեք դուք էլ ականատես եղաք ելույթին, որը հեչ կապ չուներ թե իր գլխավորած ոլորտի գործունեության հետ, այլ հիմնականում, ինչպես ընդգծեց Տիկին Տոնոյանը, հազար ներողություն ստիպված ընկրկնել, ինչ որ փողոցային և այդ շրաշակից ավելի ցածր մակարդակի զրույցներ էին։ Մենք կարծում ենք և համոզված ենք, որ այս կերպ, այս կարգի ցածր և էժանագին մանիպուլյացիաներով փորձ է արվում իշխանությունների կողմից շեղել մարդկանց իրական պրոբլեմներից և իրական խնդիրներից, որոնք այսօր, որոնց առջև այսօր կանգնած է ժողովուրդը։ Մենք բազմաթիվ անգամ ընդգծել ենք, եթե այս եռանդով, որով լծված են այս ինչ-որ անիմաստ և անկապ և անհասկանալի ինչ-որ գրառումներով կամ հայտարություններով նույն կերպ զբաղվեին գոնե մարդկանց իրական խնդիրներով, կարծում ենք, որ ավելի լավ կլիներ, բայց եթե չեն զբաղվում, ուրեմն կամ չեն կարողանում կամ չեն ուզում։ Ձեր խմբակցությունն ասում է, որ մի ամբողջ մարզի կոտակցիների նախարարը վիրավորեց։ Երեկ նիստից հետո Արայիկ Հարությունյանը մեզ հետ զրույցում ասաց, չեմ վիրավորել մի ամբողջ մարզի, պարզապես օրինակ եմ բերել, հիշեցրել եմ տարիներ առաջ տեղի ունեցած իրադարձություն։ Ինչպես կարձագանք։ Շատ պարզ կարձագանք եմ, խորհուրդ կտամ, կարող է ինչ-որ, չգիտեմ, հիշողության խնդիրներ ունեն մարդիկ, եւս մեկ անգամ իրենք իրենց ելույթները թող ուշադիր լսեն ու հասկանան, թե ինչ են խոսում, որտեղ են խոսում եւ ինչ կարգով են խոսում։ Շատ պարզ և հստակ պատասխան։ Ես շկարչ հավելեմ Արայիկ Հարությունյանի որևէ հայտարարություն մեկնաբանելու անհրաժեշտություն ու նպատակահարմարություն ես այլևս չեմ տեսնում, որովհետև դա համարում եմ Արայիկ Հարությունյանի համար չափից դուրս մեծ պատիվ և ժամանակի կորուստ և վատնում։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջով բողոքի ակցիա է անցկացրել Բարգավաճ Հայաստան կուսակցության երիտասարդների միությունը։ Նրանք հավաքվել են նախարարության շենքի մոտ, նախարարին կոչ արել, հնարավորինս սեղմ ժամկետում հրաժարականի դիմում ներկայացնել։ Մենք պահանջում ենք նաև Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, եթե սատարում է այլասերմանը, դեմ է եկեղեցուն։ Արայիկ Հարությունյանի հետ ամբողջ իշխանությունը պետք է հեռանա երկրից բարձր պաշտոններից, հայտարարել է միության նախագահ Աշոտ Անդրեասյանը։ Արայիկ, հեռացիր։ Այս կոչով Բարգավաճ Հայաստան կուսակցության երիտթևի երիտասարդները շարժվում էին դեպի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն։ Նրանց դիմավորեցին ոստիկանները, նշեցին, որ հավաքի մասին ոստիկանությանը չեն իրազեկել։ Ես չեմ կազմակերպել երիտասարդների դիմումով խնդրանքով, մենք եկել ենք տեղեկացնենք մեր նախարարին, որ երիտասարդները բողոքում են ու դժգոհ են իր աշխատանքին։ Բողոքի խաղաղ ակցիային իրականացնելու սոցիալական հեռավորություն պահպանելով տեղեկացրեց ԲՀԿ երիտասարդների միության նախագահը։ Եթե հավաքը խաղաղ բնույթ է կրում, ապա ոստիկանությունն իր իրավասության սահմաններում կաջակցի հավաքին։ Հայտարարեցին իրավապահները, սակայն արգելեցին երիտասարդներին նախարարության շենքի մոտ տանել իրենց հետ վերած դդումները, որոնց վրա Արայիկ Հարությունյանին ուղված կոչեր էին գրել։ Տարակ ձեր ձեռքի իրերը դնեք որևիցե այստեղ X-տեղ, մենք աջակցենք ձեր հավաքը։ Ձեզ տալիս ենք 3 րոպե ժամանակ, որպեսզի դուք կարգավորեք։ Հասկացա։ Շնորհակալ ենք։ Ժողովուրդ ջան, դդումները դրեք մայթի։ Հեսա գնալուց կհավաքենք։ Մեր պահանջը հստակ է, պայքարելու ենք այնքան, մինչև Արայիկ Հարությունյանը հրաժարական տա, ասում են ԲՀԿ երիտթևի ներկայացուցիչները։ Հնարավորինս արագ գրեք ձեր դիմումը և հրաժարվեք ձեր զբաղեցրած պաշտոնից։ Ձեր վարած քաղաքականությունը հակահայկականն է, արձանագրեցին բողոքի ակցիայի մասնակիցները։ Դուք դեմ եք դուրս եկել հայոց եկեղեցուն, դուք այլասերով եք տարածում դպրոցներում, կրթօջախներում, և դուք այս շենքում, որը Հայաստանի Հանրապետության պետական շենք է, որտեղ կրթության, գիտության, սպորտի և մշակույթի նախարարությունն է, պարբերաբար ընդունում եք տրանսգենդերների, և այս երիտասարդները ձեզ կստիպեն, որպեսզի դուք հրաժարական տաք և մասնավորապես Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերի, այդ թվում նաև Կոտայքի մարզի երիտասարդները, ձեզ կստիպեն, որպեսզի տրանսգենդերներին դուք ընդունեք ձեր տանը կամ Հայաստանից դուրս։ Ուրեմն, Արայիկ, հեռացիր, Արայիկ, հեռացիր, Արայիկ, հեռացիր։ Լրագրողները բողոքավորներից հետաքրքրվեցին, թե ինչպես են հասնելու Արայիկ Հարությունյանի հրաժարականին, եթե նրան նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանն է սատարում։ Եթե Նիկոլ Փաշինյանը սատարում է մի նախարարի, ով իր ամբողջ ներուժով հակա
հայ քաղաքականություն է վարում, հայոց եկեղեցին արժե զրկել է, հովանավորում է սատանայական խմբերի, որպեսին իրանք ինչ-որ գումարները տրամադրում, որպեսին մետրոներում անհասկանալի աստուն դեմ հայտարարություններով և կոչերով հանդես գան, եթե նա իր ներուժով փորձում է այնպես անել, որ դպրոցներում երեխաները երրորդ, երկրորդ դասարանից հասնեն սեռական կրթության դասընթացներ, եթե մեր նախարարը կարողանում է ինչ-որ մարզի ժողովրդին անտեղի տեղը վիրավորել, մեղադրելով մի բանում, որը որ ժողովուրդը չի արել, եւ այդ ամենին Նիկոլ Փաշինյանը աջակցում է, սատարում է եւ ասում է, որ նախարարը հրաժարական չի տալու, ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը նույնպես աջակցում է այլասերմանը երկրում։ Գիտակցում ենք, որ Արայիկ Հարությունյանը առանց բարձր իշխանության թույլտվության կամ աջակցության չի կարող այս ամենն իրականացնել, արձանագրում է Աշոտ Անդրեասյանը։ Մենք Նիկոլ Փաշինյանի հրաժարականն ենք պահանջում, եթե նա աջակցում է այլասերմանը, եթե նա դեմ է մեր եկեղեցուն, Արայիկ Հարությունյանի հետ ամբողջ իշխանությունը պետք է հեռանա մեր երկրից։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականը պահանջող ԲՀԿ երիտթևի ներկայացուցիչները պատրաստվում են պայքարել մինչև վերջ։ Ասմիկ Օհանյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջով կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության մոթերթական հանրահավաքն է անցկացրել կամք նախաձեռնությունը։ Մասնակիցները հիշեցրել են, որ այս ակցիան ազգային արժեքների պահպանման խնդրի համար է, իսկ Արայիկ Հարությունյանը հակապետական քաղաքականություն է վարում և պետք է հեռանա։ Պահանջը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարական, պահանջատերերը, կամք նախաձեռնությունը և կոչին միացած մի շարք հասարակական կազմակերպություններ անհատներ։ Մեր հաղթանակից է կախված հայ լինել, չլինելու հարցը, հայտարարում են բողոքի ակցիայի մասնակիցները, վստահեցնում, պաշտպանում են մեր պետականությունը, ինքնիշխանությունը։ Գիշերը ինձ գրել է տրանսգենդեր Արայիկի կողմնակից մեկը, ով պաշտպանում է Արայիկին, հանգեց ասած այս միասվա մեջ առաջին մարդն է, ով պաշտպանել է Արայիկին, առաջին մարդն է, տրանսգենդեր, և ասում է, որ մենք իբր հակահայկական շարժման մեջ ենք մտել, հակահայկական շարժման մեջ, և Արայիկը շատ մեծ հայ է, մենք մարդու անձնական սեռական կողմնորոշման հետ ոչ մեկի հետ խնդիր չունենք, մեր խնդիրը նա է, և որ այդ սեռական կողմնորոշումը ուզում են փաթաթել մեր դպրոցների վզի, մեր երեխաների վզի, մեր խնդիրը այդ է, և մենք այդտեղ թույլ չենք տալու։ Այս հակապետական ապազգային գործընթացները մեկ նպատակ ունեն՝ վերջնականապես ծնկի բերել հային իր հայրենիքում, ասում է Վահագն Չախալյանը։ Բոլոր նրանք, ովքեր փորձելու են մեր երկրում այլասերվացություն տարածել, հրաժարական պետք է տան և նետվեն պատմության աղբամանը։ Մեր պայքարը հայի պայքարն է, ազգայինի պայքարն է, այս այլանդակությունների դեմ, որի ճանդակով այսօր Արայիկ Հարությունյանն է, որի լոբիը այսօր անում է Արայիկ Հարությունյանը, այո իր տերերի հետ, և ով էլ ոչ լինեն իր տերերը, նրանք Հայաստանում անելիք չունեն, ով էլ ոչ լինեն, Արայիկ հերացիր, քո տերերի հետ միասին Արայիկ, դուք արդեն անտանելի եք դարձել։ Արայիկ Հարությունյան, դուք մասնակցում եք աշխարհի տերերի հանցավոր ծրագրերին, որոնք աշխարհում նոր մարդ են ուզում կերտեն, դա ատոմային մարդն է, մարդիկ, որոնք չեն ունենալու ոչ հայրենիք, ոչ ընտանիք, ոչ սրբություն, ոչ լեզու, և այդ նոր մարդիկ լուծելու են երկու խնդիր, դա իրենց հաճույքներն ու իրենց փողերն են։ Այստեղ հավաքվածները մեկ նպատակ ունեն՝ պահպանել ազգայինը, պահպանել պետականը։ Հանրահավաքի մասնակիցները հայտարարում են, որ այստեղ հավաքվել են այն մարդիկ, որոնք մտածում են ազգի, պետության ու սերունդների մասին, կոչանում բոլորին արթնանալ, ներկա գտնվել հավաքներին ու ներկայացնել արդարացի պահանջները։ Ասմիկ Օհանյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Կառավարության հրաժարական ամբողջ կազմով այս պահանջով բողոքի ակցիա է անցկացրել ազգային օրակարգուսակցությունը։ Դուրս են եկել պաշտպանելու այն բոլոր գործոնները, տարրերը, որոնք բնորոշում են հայ ինքնությունը, հայտարարել են ցույցի մասնակիցները։ Ազգային օրակարգուսակցության խորհրդի նախագահ Արա Հակոբյանի խոսքով, կրթության բնագավառում այսօր թիրախավորված են այդ ինքնության հատկանիշները, խոսքը վերաբերում է հայոց լեզվին, հայոց պատմության, ազգային դավանանքին, ռազմահայրենասիրության, հայ ընտանիքին։ Բողոքավորների կարծիքով համազգային գործողություններ պետք է լինեն մեր ինքնությունը պաշտպանելու համար։ Հենց այսօր ազգային ժողովում տեղի ունեցավ քվեարկություն և ազգային ժողովի գերակշիռ մասը, մեծամասնությունը և եղած իշխանության ներկա ներկայացուցիչները բոլոր, պաշտպանեցին
ոչ անկան Արայիկ Հարությունյանին, որքան այն ռազմավարությունը եւ այն քաղաքականությունը, որը իրականացվում է կրթության ոլորտում։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ եղած իշխանությունը պատասխանատու է ընդհանրական կատարվողի համար եւ անհատական եւ ընդհանրական։ Դա նշանակում է, որ առանձին անհատի փոփոխությամբ, եթե մտածումը ծրագրային է, շատ դժվար է ընդհանրական փոփոխություն անել։ Եվ այդ պատճառով ազգային օրակարգ կուսակցությունը մի շարք անգամ հանրային իր մտածումներն արտահայտել է, եւ հիմա մենք արդեն դա անում ենք այստեղ, ասելով, որ առանձին անհատները կարող են գնալ, բայց քննքի արմատական լուծումը նշանակում է ամբողջ իշխանության բոլոր պատասխանատուների հեռացումը։ Դա վերաբերվում է ինչպես կառավարությանը, այնպես էլ խորհրդարանին։ Պատգամավորական մանդատը վայր դնելու մասին վերջերս հայտարարած Արսեն Յուլֆալակյանը որոշել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանին հրավիրել ուղիղ եթերում բանավեճի։ Facebook-ի էջում կատարած գրառման մեջ Յուլֆալակյանը հույս է հայտնել, որ նախարարը կգա բանավեճի։ Հանրություն իշխող քաղաքական թիմը, նրա ենթակայության տակ գտնվող ոլորտների մասնագիտական համայնքները պետք է լսեն իրականությունը։ Շատ կուզենան բանավեճի ընթացքում կրկնի իմաստով երկու արտաբերած մտքերը։ Միգուցե հիշողություն է կաճի, բայց առնվազն պետք է տեղյակ լիներ, որ գոյություն ունեն դիմում, փաստաթղթեր, ելույթներ, տեսաձայնագրություններ եւ այլն։ Ես չէի ուզում նա ստիպեց գրել Յուլֆալակյանը։ Մի շարք լրագրողական կազմակերպություններ իրենց մտահոգություն են հայտնել ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի օրենսդրական նախաձեռնության կապակցությամբ, որով առաջարկում է վիրավորանքի եւ զրպարտության համար փոխհատուցման առավելագույն չափը հնգապատկել, հասցնելով համապատասխանաբար 5 միլիոն եւ 10 միլիոն դրամի։ Զուտ քաղաքական նկատառումներով առաջ քաշված այս մոտեցումը որևէ կերպ չի կարող նպաստել անպատասխանատու լրագրության դրսևորումների բացառմանը, իսկ փոխհատուցման չափերի հնգապատկումը կդրթի ավելի խիստ վճիռների ընդդեմ ԶԼՄ-ների կդառնա լուրջ սպառնալիք ամբողջ ոլորտի համար։ Քիչ չեն դեպքերը, երբ նաև հիմնավորված քննադատություն են կազմում որպես վիրավորանք կամ զրպարտություն և փորձ է արվում դատարանի միջոցով հաշիվ մաքրել լրատվամիջոցների հետ, նշված է հայտարարության մեջ։ Լրագրողական կազմակերպությունները ազգային ժողովից պահանջում են մերժել օրինագծի ընդգրկումը խորհրդարանի օրակարգ և հանել փաստաթուղթը շրջանառությունից։ Վարչապետ առողջապահության նախարարին հանձնարարել է երկարացնել Լիոլյանի անվան արյունաբանական կենտրոնի տնօրենի հետ աշխատանքային պայմանագիրը։ Այս մասին Նիկոլ Փաշինյանը գրել է Facebook-ի էջում հավելելով. «Չթաքցնեմ, տարակուսած եմ, որ այս պատմության ընթացքում որոշ բժիշկների կողմից թեկուզ ոչ ուղղակի սպառնալիք է հնչել հիվանդ երեխաներին թողնել առանց խնամքի, եթե նրանք երեխաներին բուժում են այնպես, ինչպես խոսում են, մտածելու շատ լուրջ բան ունենք. Ամեն դեպքում նման կեցվածքը չի կարող անարձագանք մնալ առնվազն ստուգելու համար տպավորությունների և իրականության հարաբերությունները», գրել է վարչապետը։ Մինչև վարչապետի հանձնարարությունը մանկական քաղցկեղի և արյան հիվանդությունների կենտրոնի բոլոր բժիշկները հայտնել էին ազատման դիմումներ ներկայացնելու մասին։ Նրանք բազմամակ էին հղել վարչապետին, որում անդրադարձել են արյունաբանական կենտրոնի տնօրեն Սամվել Դանիելյանի պայմանագիրը դադարեցնելու առողջապահության նախարարության որոշմանը։ Սամվել Դանիելյանի պաշտոնավարման 2 տարիներին արյունաբանական կենտրոնը գրանցել է թռիչքային առաջընթաց, հաշվի առնելով կայացված չհիմնավորված և անդրամաբանական որոշումը, խնդրում ենք ընթացք տալ դրա վերանայմանը, նշել են կենտրոնի աշխատակիցները, հավելելով, որ հակառակ դեպքում հոկտեմբերի 1-ից կդադարեցնեն գործունեությունը։ Մանկական քաղցկեղի և արյան հիվանդությունների կենտրոնի տնօրեն Գևորգ Թամամյանը, ով ևս ազատման դիմում է գրել Facebook-ի ուղիղ եթերում, հայտնել է, որ սա դեռ սկիզբն է, և կենտրոնի աշխատակիցներին կմիանան նոր մարդիկ։ Կենքան բան, ինչքան բժիշկ Դանելյանն է արել այս երկրի համար և կարողացել կառուցել, դուք ձեր ամենապայծառ երազում չէիք կարողանա տեսնել։ Լավ, ինչի են ուզում հանեն։ Բնական են նախարարությանը առաջեշտ չեն նման մարդիկ, ովքեր ունեն անձնական կարծիք, ովքեր ունեն հեղինակություն և ովքեր ունեն իրենց տեսլականը և գլուխները կախ չեն ծափահարելու իրենց։ Որոշ մարդիկ այս մեր քայլի տակ գրում էին, թե բա սաբոտաժ է, թե բա սա տերոր է, թե բա բժիշկների բա Հիպոկրատի երթում, այսպես ասեմ, դուք դեռ սաբոտաժը չեք տեսել ինչա։ Մտածեք, որ այո, հոկտեմբերի 1-ից այլևս Հայաստանը չի ունենա այս մասնագետներին։ Եվ դեռևս այս մասնագետներին Երևանից հեռախոսս ուղակի չէր դադարում զանգելուց, տարբեր բուժ Երևանից և դրանից առաջի օրվանից տարբեր բուժ կենտրոններից բժիշկներ իրենց պատրաստակամությունն էին հայտնում միանալ այս ամենին, այս շարժմանը։ Եվ սա չի կանգնելու, սա դեռ սկիզբն է։ Անարդարություն, ինչքան որ համբերել է բժշկական հարությունը, այլևս չի համբերելու։ Կգա ժամանակը շատ շուտով, եթե ես ամեն ինչը ճիշտ չհանգուցալուծում չստանա, որ այդ գրողները
պիտի մտածեն, թե որտեղից պիտի սնխչի գտնեն, որտեղ էլ բժիշկ չի լինելու, որ իրենց բժշկի։ Երևանի պետական համալսարանի նախկին ռեկտոր Արամ Սիմոնյանի մեղադրանքի առաջ է դրվել, պարզվել է նրա կողմից առերևույթ կատարված չարաշահումների դեպքերի մի շարք հանգամանքներ, հայտնում է քնչական կոմիտեն։ Ըստ քննության ձեռք բերված տվյալների, Սիմոնյանը 2015 թվականին ունեցել է համալսարանի ֆինանսական գործունեությունը ղեկավարելու և մինչև 50 միլիոն դրամի կամ դրան համարժեք այլ արտարժույթի չափով պայմանագրեր կնքելու իրավասություն։ Վերջինը նախնական համաձայնության գալով պայմանագրային հիմքով ԵՊՀ մասնաշենքներում պահնորդական ծառայություններ մատուցող ընկերության Նորենի հետ 2015 թվականի հուլիսի 3-ին կնքված համաձայնագրի շրջանակներում մինչև 2019 թվականի դեկտեմբերն ընկած ժամանակահատվածում առանց ծառայությունների մատուցման Երևանի պետական համալսարանի հիմնադրամի ֆինանսական միջոցներից պատնել է ավելի քան 34 միլիոն դրամ։ Արամ Սիմոնյանի նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Այժմ COVID-19-ի վիճակագրության մասին սեպտեմբերի 17-ի ժամը 11-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 295 նոր դեպք և 162 առողջացած։ 3 կատարվել է 44,319 թեստավորում։ Գրանցվել է 2 մահ, պացիենտներ ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Մինչև հիմա արձանագրված COVID-19 դեպքերի թիվն այսպիսով հասավ 46,671, որոնցից 42,231-ը առողջացած, 925-ը մահվան ելքով։ Փաստացի բուժում է ստանում 3,232 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 252,158 թեստավորում։ Ցավոք, կորոնավիրուսային վարակի տարածման ինտենսիվության կարևոր ցուցանիշներից մեկը վերարտադրողականության ցուցանիշը Հայաստանի համար ներկայում աճել է և կազմում է 1.2, Facebook-ի էջում գրել է առողջապահության փոխնախարար Լենա Նանուշյանը։ Ըստ նրա, այս ցուցանիշը մեկից բարձր լինելու դեպքում կանխատեսում է վիրուսի արագ տարածման մասին, յուրաքանչյուր 1 վարակված անձ վարակվելու է 1-ից ավելի անձի, իսկ ընդհանրապես մի քանի օր առաջ այն ցածր էր 1-ից և վկայում էր դեպքերի նվազման մասին։ Փոխնախարարը հավելել է, որ անհրաժեշտ է շարունակել պահել բոլոր կանոնները, կրել դիմակ, հաճախակի վանալ կամ ախտահանել ձեռքերը, պահպանել հեռավորություն։ Հակառակ դեպքում կունենանք դեպքերի կտրուկ աճ։ Արցախում հաստատվել է կորոնավիրուսի 4 նոր դեպք, վարակակիրներից 2-ը Մարտունու շրջանի ՍՈՍ, 1-ն էլ Մաճկալաշեն գյուղերից են, Մաճկալաշենում հաստատված օջախի շփման շրջանակից։ 1 վարակակիր էլ Մարտունի քաղաքից է, նախկինում հաստատված օջախի կոնտակտավոր, ով նախորոք մեկուսացված էր, առողջացել է 10 քաղաքացի։ Առ այսօր COVID-19-ը ախտորոշվել է 349 մարդու մոտ, որից 311-ը հաղթահարել է հիվանդությունը։ Փաստացի բուժում է ստանում 36, ընդհանուր մեկուսացված է 69 քաղաքացի։ Բժիշկները 3 հիվանդի առողջ կան վիճակը գնահատում են ծանր 6-ին միջին ծանրության։ Այժմ տեսնենք, թե ինչպիսին է կորոնավիրուսի հետ կապված իրավիճակն աշխարում։ Վերջին տվյալները փաստում են, որ համավարակը ոչ միայն չի նահանջում, այլև հասել է իր բարձրագույն մակարդակին։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հանձնում է, որ COVID-19-ով վարակման և հոսպիտալացման դեպքերը աստիճանաբար ավելանում են 15-ից 49 տարեկանների շրջանում։ Ռուսաստանում էլ լավատես են, որ մերձ Մոսկվայում կորոնավիրուսի դեմ անվճար զանգվածային պատվաստանումները կմեկնարկեն ամենաուշը նոր տարուց։ Աշխարում կորոնավիրուսով վարակման դեպքերի թիվը գերազանցել է 30 միլիոնը, մահացել է 945,166 մարդ։ Ըստ Worldometers-ի թարմացվող տվյալների, միայն վերջին 1 օրում գրանցվել է վարակման 308,000 նոր դեպք, ինչը ռեկորդային ցուցանիշ է համարվում։ Սա նշանակում է նաև, որ համավարակը հասել է բարձրագույն մակարդակին և չի թուլանում։ Այժմ վիրուսը մեծ տեմպերով տարածվում է Հնդկաստանում։ Աշխարում նախկինի պես կա 4 երկիր, որտեղ վարակակիրների թիվը գերազանցել է 1 միլիոնը՝ Միացյալ Նահանգներ, Հնդկաստան, Բրազիլիա և Ռուսաստան։ 6 երկիր էլ անցել է 500,000-ի շեմը՝ Պերու, Կոլումբիա, Մեքսիկա, Հարավաֆրիկյան Հանրապետություն, Իսպանիա, Արգենտինա։ Ռուսաստանում շարունակում են COVID-19-ին դեմ համալիր պայքարը։ Մոսկվայի մարզի նահանգապետ Անդրեյ Վորոբյովը հայտարարել է, որ մերձ Մոսկվայում կորոնավիրուսի դեմ անվճար զանգվածային պատվաստումները կմեկնարկեն դեկտեմբերին կամ նոր տարուց։ Հենց որ ավարտվեն բոլոր գրանցումային միջոցառումները, կսկսենք պատվաստումը։ Հուսով եմ, որ նոր տարուց կամ դեկտեմբերից մենք նույնպես կսկսենք պատվաստումները։ Հիշեցնենք, որ նոր տեսակի կորոնավիրուսի դեմ աշխարում առաջին պատվաստանյութի գրանցման մասին օգոստոսի 11-ին հայտարարել էր Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Կորոնավիրուսով վարակման և հոսպիտալացման դեպքերը գնալով ավելանում են 15-ից 49 տարեկանների շրջանում։ Մտահոգիչ միտումների մասին հայտարարել է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Հեղինակավոր կառույցի փորձագետ Մարիա Վան Կեպովը նշել է, որ կորոնավիրուսի վարակակիրների միջին տարիքը գնալով նվազում է, ինչպես նաև հանդիպում են կրկնակի վարակման դեպքեր։ Առողջապահության
Հայաստանության մեկ այլ փորձագետ, բժիշկ Մայք Ռայանի խոսքով, Հյուսիսային Ամերիկայում եւ Աֆրիկայում կայունացման տեմպեր են նկատվում, սակայն թվերը շարունակում են դեռևս բարձր մնալ։ 2020 թվականի վերջին Միացյալ Նահանգների իշխանությունները կկարողանան ամերիկացիներին բաշխել կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի գոնե 100 միլիոն դեղաչափ, հայտարարել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Սպիտակ տանը կայացած մամուլի ասուլիսի ժամանակ։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման դաշնային կենտրոնների տնօրեն Ռոբերտ Ռեդֆիլդը հայտարարել էր, որ COVID-19 դեմ պատվաստանյութով ամերիկացիներին լայնորեն ապահովելը հնարավոր կլինի միայն հաջորդ տարվա կեսին կամ նույնիսկ փոքրինչ ավելի ուշ։ Անդրադառնալով այս պնդմանը, Դոնալդ Թրամփը կարծիք է հայտնել, որ կամ Ռեդֆիլդի խոսքն են սխալ մեկնաբանել, կամ էլ նա է սխալ թույլ տվել, ներկայացնելով պատվաստանյութի բաշխման ժամկետները։ Արա Ալոյան, Էպիկենտրոն։ Ծանոթանանք նաև միջազգային լրահոսին Բելարուսին դիմության համակարգող խորհրդի նախագահության անդամ Մարիա Կոլեսնիկովային մեղադրանքի առաջադրվել երկրի ազգային անվտանգությանը սպառնացող գործողությունների համար։ Եվրախորհրդարանը պատրամիջոցներով է սպառնում Ռուսաստանին, Բրյուսելում այսօր քննում են Ալեքսեյ Նավալնիի շուրջ ստեղծված իրավիճակը։ Մոսկվայում էլ հայտարարել են, որ Պաղեստինյան խնդիրը պահպանում է իր սիրությունը։ Չնայած Իսրայելի եւ արաբական մի շարք երկրների միջև հարաբերությունների կարգավորմանը, Պաղեստինյան խնդիրը պահպանում է սրությունը, հայտարարել են Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունում։ Միացյալ Նահանգների միջնորդությամբ սեպտեմբերի 15-ին Սպիտակ տանը Իսրայելի, արաբական Միացյալ Էմիրությունների եւ Բահրեյնի միջև ստորագրվել են խաղաղության համաձայնագրեր։ Նրանց համաձայն երկրները դեսպանություններ կբացեն, դեսպաններ կփոխանակեն, կգործարկեն ավիահաղորդակցությունը եւ կկարգավորեն երկկողմ կապերը տարբեր բնագավառներում։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գերատեսչության տարածած հաղորդագրության մեջ Այժմ կարևոր է հիմնական ջանքերն ուղղել իսրայելցիների եւ պաղեստինցիների միջև առանց նախապայմանների ուղիղ բանակցությունների վերսկսմանը, քանի որ ինչպես վկայում է պատմական փորձը, կողմերը միայն այն ժամանակ են հասել կոնֆլիկտային իրավիճակների կայուն լուծումների, երբ գործել են փոխընդունելի բանակցությունների հիման վրա։ Այսօր Եվրախորհրդարանի քննարկման օրակարգում է Ալեքսեյ Նավալնիի շուրջ ստեղծված իրավիճակը, Գերմանիայի իշխանությունների վարկածով ռուսին դիմադիր առաջնորդը թունավորվել է արգելված Նովիչոկ խմբի նյարդապարալիտիկ նյութով։ Հայտնի է, որ Եվրախորհրդարանի տարբեր խորհրդանական խմբեր պատժամիջոցներ սահմանող նախագծեր են ներկայացրել։ Դրանցից մեկով առաջարկվում է դադարեցնել Ուկրաինան շրջանցող հյուսիսային Հոսք 2 գազատարի կառուցումը, որով ռուսական վառելիքն առաքվելու է Եվրոպա։ Բացի այդ, առաջարկվում է կրկին դուրս թողնել Ռուսաստանին Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովից։ Բելարուսի ինդիմության համակարգող խորհրդի նախագահության անդամ Մարիա Կոլեսնիկովային մեղադրանքի առաջադրվել երկրի ազգային անվտանգությանը վնասացնելու ուղղված գործողությունների կոչանելու հոդվածով։ Այս մասին հայտարարել է Բելարուսի քնչական կոմիտեն։ Ընդդիմադիր Գորսչին սպառնում է 2-ից մինչև 5 տարվա ազատազրկում։ Մարիա Կոլեսնիկովայի կալանավորման մասին հայտնի է դարձել սեպտեմբերի 8-ին։ Նոր լարվածություն Դամասկոսի եւ Վաշինգտոնի միջև Սիրիայի արտգործնախարարությունը բավականին կոշտ է արձագանքել Դոնալդ Թրամփի վերջերս արած սկանդալային հայտարարությանը։ Սպիտակ տան ղեկավարը խոստովանել է, որ ինքը ժամանակին ցանկացել է վերացնել Սիրիայի նախագահ Բաշար Ասադին, սակայն իրեն մտափոխել է Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարը։ Սիրիայի արտգործնախարարության տարածած հաղորդագրության մեջ ասվում է, որ ամերիկյան վարչակազմը անտեսում է ցանկացած իրավական, մարդասիրական եւ բարոյական նորմ տարածաշրջանում իր նպատակներին հասնելու համար։ Պաշտոնական Դամասկոսը անխոհում է որակել Թրամփի խոսքերը, իսկ ամերիկյան վարչակազմին մեղադրել է հանցավոր նպատակադրումների մեջ։ Այդա Կարապետյան, Արա Ալոյան, Էպիկենտրոն։ Չընդհատվող պատերազմում անընդհատ հաղթելու համար պետք է նաև գրականացնել, վավերացնել հայոց ազատագրական պայքարն ու նրա նվիրյալ հերոսների սխրանքը։ Չընդհատվող պատերազմ, հենց այսպես է կոչվում ազատամարտի գրող Մարտիկ Բաղդասարյանի գրքաշարի հերթական 10-րդ ժողովածուն։ Շնորհանդեսի վայրը նույնպես խորհրդանշական էր Երևանի Ուլնեցի 50 հասցեում միաժամանակ տեղի ունեցավ ազատամարտի թանգարանի բացումը։ Արցախյան հերոսամարտի մասին գրված եւ գրվելիք բազում փաստավավերագրական կամ արվեստական ու այլ բնույթի գրքերի նպատակը մեկն է՝ մի կողմից վավերացնել հայոց ազատագրական պայքարի հերոսական ուղին, հեռավոր 80-ից մինչև ապրիլյան քարորիա եւ հուլիսյան մարտեր, մյուս կողմից այն դարձնել մշտարթուն ուղենիշ ներկա եւ եկող բոլոր սերունդների համար։ Ազատամարտիկ փողգնդապետ գրող Մարտիկ Բաղդասարյանի նոր չընդհատվող պատերազմ հերթարությամբ գրքի շնորհանդեսն է։ Այն 10-րդն է Արցախյան հերոսամարտին նվիրված մատենաշարում, բայց սա օրվա միակ առիթը չէ։ Արժեքավոր ժողովածուի շնորհանդեսը խորհրդանշական կերպով կայացավ Երևանի Ուլնեցի 50 հասցեում գտնվող Ազատամարտի նորաբաց թանգարանում, որի հիմնադիրը ազատամարտիկ Աղաբեկ Խաչատրյանն է, առավել հայտնի Բեկ անվամբ։ Բացառիկ ուշավարի ստեղծման պատմությունը ևս բացառիկ է։ Երբ որ տանկերով, բանով, չգիտեմ, խորթային բանակում այդ վախտը այտենց էր կարքա։ Մենք բոլորս փախանք, որ մեզ չձերփակեն, այս ժայռի վրեն ենք եկե։ Այստեղ եկանք երթվանք, ով որ մեզանից սախ կմնա, թող գա մի մոմ վարի։
Մարտիկ Բաղդասարյանի նոր գրքի շնորհանդեսն ու ազատամարտ թանգարանի բացման առիթը մեկ հարկի տակ մեկտեղել էր հայոց ազատագրական նորագույն պայքարի հին ու նոր նվիրյալներին։ Անդրադառնալով միջոցառման խորհրդին, գեներալ-մայոր Արցախի հերոս Արկադի Տեր Թադևոսյանը կարևոր համարեց ռազմահայրենասիրական դաստիարակությունը եւ այդ համատեքստում անցյալի ու ներկայի կապը։ Անցյալը ու այսօր մենք այդ իրավիճակը հավաքվել ենք, ինչ է մեր անցյալը, իմանանք ոնց է, ոնց ենք մենք պաշտպանում, ոնց ենք մենք սիրում, ոնց ենք մենք հարգում, մեզ ոնց որ սրբավար եղնի։ Գրքի հեղինակ Մարտիկ Բաղդասարյանը պատմեց ժողովածոյի ստեղծման նախապատմության մասին։ Մեր պատմությունն է մեզի ուղորդ է, մեր պատմությունն է մեզի սնե, մեր պատմությունն է մեզի տվե հաղթանակ, որ այսօր իրար հետ հաղթանակած, ճակատար ճակատ, կաննած, մեկը սուզմա ասակից ամեն ինչ ասի, բայց հնարավորություն չկա, որտեղ ժամանակը սուղա։ Եթե մայիսը հայոց տոնացույցում հաղթանակների ամիս է, ապա սեպտեմբերը անկախության ամիս է Հայաստանի և Արցախի համար։ Այս համոզմանն է պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը։ Այս բաց թանգարանում յուրաքանչյուր քարի վրա նշված են մեր բոլոր այն մարտական ընկերների անունները, որոնք իրենց կյանքն են նվիրել մեր այսօրվանը, կյանքն են նվիրել մեր ժողովրդի խաղաղ արարմանը։ Ներկաները հարգանքի ու հուշատակի խոսքեր հղեցին նաև մարտերում ընկած հայ քաջորդիներին, ապա բոլորին համակաց ուզմունքը վերածվեց ոգեղեն պորտկումի։ Մեր հաղթանակը կռած տեղերքը որոշեցին քոչարի բարել թանգարանի հարակից բլուրի վրա, ծածանելով հաղթական եռագույնը։ Չընդհատվող պատերազմ արդեն դրվեց հայրենանվեր ընթերցողի սեղանին, ազատամարտի թանգարանն էլ դռները բացեց բոլորի առջև։ Արա Լոյան, Էպիկենտրոն։ Եվ թողարկման ավարտին հրաչարկում եմ ծանոթանալ Վիոլա Ջուր ընկերության ծանուցմանը։ Իգիտություն Վիոլա Ջուր ընկերության բաժանորդների։ Վիոլիա Ջուր ընկերությունը տեղեկացնում է, որ իր սպասարկման տարածքի բնակավայրերի ջրամատակարարման գրաֆիկն առաջիկա ամիսների համար կհրապարակվի ժողովուրդ օրաթերթի սեպտեմբերի 23-ի համարում, ինչպես նաև Վիոլիա AM պաշտոնական կայքում։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տարեստ մաղթելով խաղաղ գիշեր, ցտեսություն։